մենք մեր ակցիան ուղում ենք նաև միջազգային հանրությանը, թող հստակ իմանա, Հայաստանում չկա իշխանություն, որ կարող է Հայաստանը ու Արցախը տանի մեր սիճումների, չկա! Ժողովուրդը, մենք ի սկզբանե պայմանավորվել ենք, որ մենք հոգնել չունենք, լինի անձրև, լինի արև, հոգնել չկա! Ժողովուրդը, միասնական, միավորված, համատեղ ուժերով, խաղաղ, անհրաժեշտությամբ, մեր վճռականությամբ, մենք ունենալու ենք առանց Նիկոլ Հայաստան! Առանց Նիկոլ Հայաստան! Առանց Նիկոլ Հայաստան! Առանց Նիկոլ Հայաստան! Ժողովրդյան, կարծում եմ այսօրվա ակցիան մեկ ազդակելու հայ ժողովրդի հետ ոչ մեկ իրավունք չունի մաշեցնելով կամ չգիտեմ ինչ բարերով խոսելու, չունի! Բրուցներս բարձր ժողովրդյան! Bye!